Շուրջ 20 օր է, ինչ տեսախցիկը ձեռքներից, հետևում ենք Վանաձորի հանրախանութի հարակից և Վարդանանց փողոցների մայթերում կանգնած մեքենաներին։ Պարզվում է, որոշ մարդիկ շահութաբեր բիզնես են ձևավորել իրենց համար, ավտոշուկայի վերածելով քաղաքի փողոցները։ Փողոց դուրս եկած ավտոառևտուրը գնալով ընդարձակել է սահմանները, հարմարել է նաև նրանով, որ կայանելու համար որևէ հարկ չեն վճարում։ Բայց սա դեռ մի կողմ, մարդիկ այսօր իրենց դժգոհությունն են բարձրաձայնում, քանի որ մայթերով քայլել հնարավոր չէ։ Վարորդներն էլ սրտնեղում են, քանի որ իրենց երթևեկությանն էլ է անհարմարություններ պատճառում։ Տեղ հատկացնի մի ուրիշ տեղ, ավելի ոչ բնակչությունս մի քիչ այդտեղ, այդ ավտոկայանատերերն էլ, այդ ավտովաճառքն էլ։ Գայը գիտեք, չէ՞, նրանք որ պարտավոր են դիտողություն էլ անել, ակտել կազմել, ամեն ինչ էլ անել, բայց անում են արդյոք, չեն անում, նրանց մեղքն է։ Ցանկալի է տեղը մի որ մարդիկ կանեն իրանց ապրանքը տեղ վաճառեն, ոչ թե որդի պապահի, իհարկե, դից ավելի գեղեցիկ է։ Այս ընթացքում, երբ հետևում էինք ավտոշուկայի շարժին, նկատեցինք, որ նրանց մի մասի պատասխանատուները հենց տեղում սպասում են իրենց հաճախորդներին, իսկ մնացածի վրա պարզապես հայտարարություններ են թողելու հեռացել, թողնելով տվյալներ մեքենայի արտադրության տարեթվի, ձիաուժի մասին, իրենց հեռախոսահամարը, երբեմն էլ վաճառվում է կամ շտապ բարերը, ինչն էլ ինքնին վկայում է տարածքի շուկայական բովանդակության մասին։ Իսկ երբ գտանք վաճառողներից մի երկուսին և հարցրեցինք, ունեն համապատասխան թույլտվություն այս տարածքն ավտոշուկայի վերածելու համար, ստացանք հետևյալ պատասխանը. «Դուք գիտեք, թե ում տղան եմ ես»։ Ոչ մի արտոնյալ վարորդ չկա։ Այս ժամանակի ԽՑՊ տարբերակը գործել է, իշխանափոխության հետ փոխվել է այդ ամեն ինչը։ Լրիվ փոխվել է, չկա դինամա։ Բայց ինչու են այդպես ներկայանում։ Դե կարող ես ներկայանում, են մեզ չեն ներկայանում։ Մայթեր ավտոշուկայի վերածելը որևէ իրավական հիմք ունի, թե ոչ, օրենսդրական ինչ ակտեր են դրա համար հիմք հանդիսանում, կա արդյոք թե ոչ, և ինչ տուգանքներ են սահմանված այս դեպքում, ըստ փոխգնդապետի։ Մայթում կանգնելու ժամանակ 5000 դրամ նախապեսում 41.4 գտնա։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը մի քանի անգամ նկատել է Մայթեզրին կանգնած ավտոմեքենաներին, հանձնարարել համապատասխան բաժիններին զբաղվել այդ հարցով ու խնդիրը լուծել։ Խնդիրը լուծվել է, բայց ցավոք կարճ ժամանակով։ Քաղաքապետի խոսքով, իրենց այդ տարածքը վարձակալելու համար նախ որևէ մեկը երբևէ չի դիմել, և իրենք էլ որևէ մեկին որևէ տարածք չեն էլ տրամադրել։ Ըստ քաղաքապետի, եթե անգամ դիմեին էլ, քաղաքապետարանը նման թույլտվություն չէր էլ տա, որպեսզի քաղաքի այդ փողոցները որոշ վարորդներ ավտոշուկայի վերածեն։ Մայթի վրա ընդհանրապես որևէ մեկին ոչ միայն թույլտվություն, այլ վարձակալությամբ չի կարող տարածք տրվել, հետեաբար դրանք ավելի շատ երևի թե որոշ պահերի առիթից օգտվում են և ինչ-որ նման գործելաոճ են դրսևորում, որը խիստ քննադատելի և դատապարտելի է։ Ես ինքս Մայթում ճիշտ ասած չեմ տեսել, որ կանգնած լինեն, բայց եթե տեսնենք, մենք էլ մեր ձեռքի տակ ունեցած միջոցներով անպայման այդ տհաճ երևույթի դեմ պայքարեն։ Մեր տեսախցիկը դեռ կշարունակի հետագայում էլ շրջել փողոցներով ու կհետևի խնդրի լուծման վերջնական տարբերակին։ Մայթերն ավտոշուկայից ազատելու խնդրի վերջնական լուծումը տեսնել ցանկանում է նաև ոստիկանության փոխգնդապետը, խոստանում հետևողական լինել։ Որպես փոխգնդապետ, որպես սպահ, որպես վաշտի ժամանակ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։